Ես ընդհանուր գծերի մեջ մի փոքր պատմականը ներգայացնեմ, թե ինչպես հասանք այս հանգրվանին։ Արդեն ասել ենք այդ մասին, բայց կարելի է մեկ անգամ ևս կրկնել, որ այս մեր կրթական հանձնաժողովը ինքը չի ստեղծվել առանձին գործունեություն ծավալելու համար, այլ համատեղ պետական հանձնաժողովի հետ 2019 թվականի պայմանավորվածությամբ պայմանավորված և պետք է ստեղծվեր նաև պետական հանձնաժողով, որի հետ մենք համատեղ պետք է քննարկեինք բոլոր այն խնդիրները կրթական ոլորտի հետ կապված, որոնք խնդրահարույց էին Մայրաթոլի և կրթության նախարարության ներկայացրած ծրագրերի մեջ։ Բայց ինչպես գիտեք, մեր բազմաթիվ հորդորներից, հանդիպումներից, մենք հանդիպել ենք ինչպես նախկին փոխնախարար Անապյոսյանի հետ, նախկին այսօր նախարար, այն ժամանակ փոխնախարար Տիգին Անդրեասյանի հետ, հանդիպել ենք Դումանյանի հետ, նախարար, և միշտ այդ օրակարգում հարց եղել է, որ խնդրեմ պատրաստեք, ներկայացրեք պետական հանձնաժողովը, որպեսզի մենք կարողանանք մեր խնդիրները ներկայացնել և լուծման ուղիներ գտնել։ Այդ հանձնաժողովը չեղավ և մենք փաստորեն պարապուրտի մատնվելու փոխարեն որտեգրեցինք ինքնուրույն աշխատելու տարբերակը և ինքնուրույն մշակեցինք որոշ հարցեր, մեր տեսակետները հայտնեցինք հրապարակավ, նամագով, Մամլո ասուլիսի տեսքով և այլն, մինչև որ հասանք Դումանյանի հետ հանդիման ժամանակ այն ուլտիմատիվ վերջնագրային պահվածքին, որ նախարարը մեզ ներկայացրեց, թե կամ կհամաձայնվեք հայ եկեղեցու պատմությունը սահմանափակել մեկ տարվա մեջ, կամ այդ էլ չեք ունենալ, ինչ որ մենք մերժեցինք և դրանից հետո գրեթե որևիցե հանդիպում այլևս տեղի չունեցավ։ Եվ եկանք հասանք մի հանգրվանի, ես որ ուրեմն հրադարակվեց նաև 7-րդ դասարանի հայ ժողովրդի պատմության դասագիրքը, որտեղ պետք է ընդգրկված լիներ հայ եկեղեցու պատմության դասագրքի համապատասխան նյութը, որը վերաբերում է այդ պատմական թուլերին, և առաջին իսկ հայացքից պարզ դարձավ, որ ուրեմն այնտեղ ներկայացված չէ մեր նյութի ողջ ծավալը, եղածն էլ ներկայացված է խեղաթյուրված վիճակով, և հետևաբար մեզ համար անընդունելի էր և այդ դասագրքի կիրառությունը։ Այդ ընթացքում նաև այլ կառույցներ, նաև պետական կառույցներ ներկայացնող լուրջ գիտնականներ, պատմաբաններ դեմ արտահայտեցին այդ դասագրքին և նաև հրապարակեցին իրենց կարծիքը այդ մասին։ Ուրեմն զարմանք հարուցեց մեզ նամանավանդ այն, որ Գրքի տիտղոսաթերթում նշվում է, թե իբր դասագիրքը պատրաստվել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հետ գործակցությամբ։ Եթե նկատել եք, տիտղոսաթերթում կա նման պարագա, որ շնորհակալություն է հայտնվում Մայրաթոր Սուրբ Էջմիածնին գործակցության համար, մինչդեռ ոչ մի հարաբերություն չի հաստատվել Մայրաթորի ոչ մի կառույցի հետ, և ապակողմնորոշող այդ հայտարարությունը դրված է հավելյալ կերպով, ինչ որ ուրիշ մարդկանց մոտ այլ պատկերացում ստեղծելու համար, որ իբրև թե Մայրաթորը նույնպես մասնագից է այս դասագրքի կազմանը։ Ուրեմն այս դասագիրքը իր այսօրվա վիճակով անընդունելի է ոչ միայն մեզ համար, Մայրաթորի համար, և ոչ միայն այն պատճառով, որ այնտեղ եկեղեցագիտական նյութերը սխալ են, այլ որ ընդհանրապես նա շեղվել է մինչև այսօր, մինչև այսօր, որ ասում եմ, ուզում եք Մաշտոցից սկսեք, ուզում եք առաջին հանրապետությունից սկսեք, ուզում եք Սովետական Հայաստանից սկսեք, առ այսօր գոյություն ունեցող չափանիշներից էականորեն և արմատապես տարբերվում է, այսինքն լրիվ փոխված է մոտեցումը, հերոսները դարձել են հագահերոսներ, հագահերոսները դարձել են հերոսներ։ Ես այլևս սրանից ավել չեմ ուզում մանրանաս, այդ ես համար ընդհանուր պատմականը ներկայացրեցի և նաև այն փուլը ինչի մեջ որ ենք և նաև
բնականաբար ասելիկը թողնելով Արշակ Սրբազանի եւ Հայր Զաքարյանին, հիմա խոսքը փոխանցում եմ Արշակ Սրբազանին, որպեսզի ինքը ներկայացնի թե կոնկրետ մի քանի ինչ խնդիրներ կան դասագրքում, որոնք մեզ համար անընդունելի են։